Լռակյաց լրագրողներից մեկը վերջապես Ռոբերտ Քոչարյանին հարց է տալիս, թե պարոն Ռոբերտ Քոչարյան, ձեզ Կառլոս Պետրոսյանը զեկուցել է, որ Նիկոլ Փաշինյանը հավաքագրված գործակալ է, եւ Ռոբերտ Քոչարյանն ասում է, դե այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը ով էր, որ ինձ նրա մասին ինչ-որ բան զեկուցեին։ Պարոն Ռոբերտ Քոչարյան, իսկ 2008 թվականին, երբ Նիկոլ Փաշինյանը ելույթներ էր ունենում, 2007-ի վերջ, 2008-ի սկիզբ, երբ ելույթներ էր ունենում Ազատության հրապարակում եւ մասսաներ էր հավաքում, այդ ժամանակ Գոռիկ Հակոբյանը, ով գործում էր ձեր ուղիղ ենթակայության տակ, ձեզ զեկուցել է, որ Նիկոլ Փաշինյանը ազգային անվտանգության ծառայության գործակալ է։ Այս հարցը չի տրվում, ենթադրում եմ, այս հարցը չեն տալիս, որովհետև այն գնում մտնում է նաև Սերժիկ Սարգսյանի տակը։ Հիմա ես եմ տալիս այդ հարցը։ 2008 թվականին, պարոն Ռոբերտ Քոչարյան, Գոռիկ Հակոբյանը, ում այդ պաշտոնին նշանակել էիք դուք, ձեզ զեկուցել է, որ հարթակում կան կանգնած մարդիկ, ի դեմս Նիկոլ Փաշինյանի, ով ազգային անվտանգության ծառայության գործակալ է, թե չի զեկուցել։ Թե այդ ժամանակ էլ Նիկոլ Փաշինյանը ինչ որ փախած դեմք էր, էական ֆիգուր չէր։ 2008 թվականի դրությամբ Նիկոլ Փաշինյանը եղել է ընդդիմադիր գործիչ, թե ընդդիմության շարքերում ներդրված պրովոկատոր։ Նա ժողովրդի ձայնի պաշտպանության համար էր հանդես գալիս, թե պրովոկացիաների համար։ Այս հարցը վերջը պիտի ստանա իր պատասխանը, թե չպիտի ստանա։ Չորս նկար էին տեղադրել 9 տարի առաջվա քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից մի հատ նկար էր տեղադրված։ Բա որոշ մարդիկ դավաճանեցին ՔՊ-ն, այդպիսի բաներ էր գրված։ Ուրեմն քաղաքացիական պայմանագիր կուսակցության վերնախավի ճնշող մեծամասնությունը եղել է ազգային անվտանգության ծառայության գործակալ կամ գործել է ազգային անվտանգության ծառայության վերահսկողության ներքո։ Սա եղել է կառավարման մոդել, պետությունը կառավարելու ձև ա եղել։ Բուծել ընդդիմադիր քաղաքական գործիչների, ովքեր ազգային անվտանգության ծառայության գործակալներ են, դաշտը վերահսկելի պահելու համար։ Արարատ Միրզոյանը դրա վառ օրինակն է։ Արարատ Միրզոյանը այդ ավանտյուրայի վառ օրինակներից մեկն է։ Հիմա ո՞վ է դավաճանել քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Արարատ Միրզոյանը, թե Արթուր Համբարձումյանը, ստահակ։ Ո՞վ է դավաճանել ընդդիմադիր գործունեությունը։ Պապիկյան Սուրիկը, թե Արթուր Համբարձումյանը։ 2018 թվականին այդ նույն գործակալների միջոցով տեղի է ունենում հեղափոխություն, այսպես կոչված։ Բեմականացում, անունը դնում են հեղափոխություն, ազգային անվտանգության ծառայության գործակալներին բերում են իշխանության։ Ինչու՞, որովհետև կեղտոտ գործ կար անելու։ Եվ այս մարդիկ գերակատարում են։ Ի հաշիվ հազարավոր տղաների կյանքերի առողջության։ Հիմա այս ավանտյուրան պիտի բացահայտվի, պարոն Ռոբերտ Քոչարյան, պարոն Սամվել Կարապետյան, պարոն Գագիկ Ծառուկյան, թե պիտի չբացահայտվի։ Նիկոլ Փաշինյանը բերել է օրակարգ, խաղաղություն։ Լավն է, վատն է, համաձայն ես, համաձայն չես։ Խաղաղությունը իրական է, խաղաղությունը իրական չէ։ Դա այլ հարց է։ Եվ դրա դիմաց կարող է լինել միայն ու միայն մեկ օրակարգ՝ լյուստրացիա։ Բառի ընդարձակ իմաստով։ Հանցագործությունների բացահայտում։ Այս օրակարգից դուրս ամեն ինչը սուտ է։ Ամեն ինչը սուտ է այս օրակարգից։ Այս օրակարգից դուրս ամեն ինչը սպասարկում է գործող ռեժիմի օրակարգը։ Ամեն ինչը։ Հիմա ժողովուրդը, պարոն Գագիկ Ծառուկյան, այդ բաներն են, հա, մուլտիմիլիոնատեր քաղաքական գործիչներն են, ովքեր ամբողջ դաշտը իրենցով են արել եւ պատրաստվում են առաջիկա ընտրություններին։ Հիմա հանցագործություն է տեղի ունեցել ժողովրդի նկատմամբ։ Այդ հանցագործությունը իրականացվել է ազգային անվտանգության ծառայության գործակալների միջոցով։ Հիմա Հայաստանի Հանրապետությունում լյուստրացիա պիտի տեղի ունենա, թե ոչ։ Այն մարդիկ, ովքեր եղել են լրագրողներ, մոլորեցրել են ժողովրդին, եղել են գործակալ, եղել են խմբագիր, մոլորեցրել են, եղել են գործակալ, եղել են դատավորներ, ԱԱՑ գործակալներ։ Ես չեմ խոսում այն մարդկանց մասին, ում ենթադրենք մեկը դասախոս է եղել, մեկը ինժեներ է եղել, հավաքագրված, մեկը, չգիտեմ, բանկային մասնագետ է եղել, աշխատել է կենտրոնական բանկում։ Ես այդ մարդկանց անունների հրապարակման մասին չեմ խոսում։ Ես խոսում եմ այն մարդկանց անունների հրապարակման մասին, ովքեր իրենց գործունեության բնույթով մոլորեցրել են միլիոնավոր մարդկանց։ Հիմա այդ մարդկանց անունները պիտի հրապարակվի, թե ոչ։ Պիտի մարդիկ իմանան, թե վերջը Նիկոլ Փաշինյանը, ով 2008 թվականին հանկարծ ծլկում էր Օպերայի հրապարակից 8 թվականի մարտին։ Փախնում էր, հայտնվում էր Ալեն Սիմոնյանի զոքանչի տանը, հետո ամիսներ շարունակ ապրում էր Հակոբ Սիմիդյանենց տանը, պարոն Ռոբերտ Քոչարյան 2008 թվականի մարտի դրությամբ։ Այդ որ փախնում էր, քանի օպեր էր աշխատում Նիկոլ Փաշինյանի վրա, այդ ոնց է ինքը փախել։ Ձեզ չեն զեկուցել։ Հետո բանտից դուրս եկավ, հետո պատգամավոր դարձավ, պոստ ֆակտում որ նայում ենք, հետո դարձավ վարչապետ։ Ձեզ մոտ կասկածներ չի առաջանում, այս ամեն ինչը կասկածներ չի առաջացրել, որ դուք ձեզ գցում եք բաղչեկը։ Ինչի վախենում եք Սերժ Սարգսյանի հետ խնդիր ունենալ։ Նիկոլ Փաշինյանին իշխանության է բերել ազգային անվտանգության ծառայության այդ ողջ ինստիտուտը եւ քաղաքական, դրա քաղաքական դրական վիզան տվել է Սերժ Սարգսյանը 2018 թվականին։ Ինչ եք պահում իրար։ Ինչ եք իրար պահում։ Այս ամենը ինչքան պիտի, լավ, ինչքան պիտի շարունակվի։ Ինչքան պիտի շարունակվի։ Մարդիկ իրավունք ունեն իմանալու, թե իրավունք չունեն իմանալու։ Մարդիկ ոչխարներ են։ Պիտի բացահայտում տեղի ունենա, սկսած այս մեծ ավանտյուրայից, պետական դավաճանությունից, վերջացրած հեկերի վաճառքով, վերջացրած կոմերցիոն ադրբեջանցիների հետ հարաբերությունների մեջ մտած կոլաբորանտների անունների հրապարակմամբ, վերջը այդ ամենը պիտի տեղի ունենա, թե ոչ։ Թե այսպես պասերով իրար հետ, հիմա էլ պիտի գնաք ընտրությունների, մեկը պիտի ասի խաղաղություն, մյուսը պիտի ասի տնտեսական ինչ որ այսպիսի քաղաքականություն, անվտանգության ոլորտում այսպիսի քաղաքականություն եւ այսպես հաջորդ ընտրությունները։ Հայաստանի Հանրապետությանը անհրաժեշտ է լյուստրացիա։ Սա քաղաքական հարց չի, սա ուղղակի մեծ հանցագործություն է տեղի ունեցել եւ այդ հանցագործությունները պիտի բացահայտվեն։ Եվ բովանդակային առումով բացահայտումը նշանակում է իրականացնել լյուստրացիա։ Քաղաքական առումով Հայաստանի Հանրապետությանը անհրաժեշտ է նաև ապակենտրոնացում։ Բոլոր քաղաքական հարցերը չպիտի լուծվեն Երևան քաղաքում։ Բոլոր քաղաքական հարցերը չպիտի լուծվեն մի խումբ մարդկանց կողմից։ Էս ինչ եք սարքել պետությունը, վիժվածքներ։ Եթե մեկը հարց ունենա այդ խմբի ներկայացուցիչների հետ, այդ խմբի ներկայացուցչի միլիցիան կբռնի, խմբի ներկայացուցչի դատախազը կձերբակալի, հետո նույն դատախազը, հետո այդ խմբի ներկայացուցչի դատավորը կալանքի սանկցիա կտա, դատարանում այդ խմբի ներկայացուցչի դատախազը կպաշտպանի մեղադրանքը, հետո մեղադրական վճիռ, էլի այդ ազդեցության տակ գտնվող դատավորի կողմից, հետո կտանեն մի գաղութ, որտեղ իշխում են խմբի ներկայացուցիչների, հիմնականում իշխում են դրանց քրեական հեղինակությունները, կկարողանան հասցնել մահվան, կբերեն տուն, հետո խմբի ներկայացուցչի տերերը կգա մի հատ էլ աղոթք կկարդա եւ կտանեն, կգցեն կամ կդնեն ինչ որ մի գերեզմանոց, որի տնօրենը էլի խմբի ներկայացուցիչներից մեկի մանկլավիկն է։ Գերեզմանոցի մանկլավիկ։ Ահա այսպիսի կառավարում Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն մի կողմից պետք է լյուստրացիա Հայաստանի Հանրապետությունում, բացահայտում է պետք, մյուս կողմից քաղաքական կառավարման փիլիսոփայության փոփոխություն։ Նիկոլ Փաշինյանի խաղաղության օրակարգին, կեղծ խաղաղության օրակարգին դեմ կարող է աշխատել միայն այս օրակարգը, որը առաջ չեն քաշի բնականաբար այդ ձեզ հայտնի կուսակցությունները եւ այլն, բայց այն կարող է առաջ քաշել, դարձնել օրակարգային 100 հազարավոր մարդիկ։ Պարտադիր չէ դուք լինեք կուսակցության անդամ, ակտիվ քաղաքական գործիչ, քաղաքականությամբ հետաքրքրվող, սա ազգային հարց է։ Սա ազգային հարց է եւ քաղաքական գլխավոր հարցն է։ Տեղի է ունեցել մեծ հանցագործություն, բացահայտում տեղի ունենալու է թե ոչ։ Գլխավոր դատախազը կամ ներքին գործերի նախարարը պապկան ձեռքը մտնելու է պետական հեռուստաընկերություն, որպեսզի դոկումենտներով դնի մարդկանց դեմը 100 հազարավոր, թե ինչ է տեղի ունեցել։ Սերժ Սարգսյանին հարց են տալիս, ասում է դե ես չեմ տեսել, որ ինքը գործակալ է, թուղթը չեմ տեսել։ Սերժիկ, փեսեդ տեսավ թուղթը, դու չտեսար։ Հա, Սերժ, թուղթը փեսեդ տեսել է, դու չես տեսել։ Միքայել Մինասյան, ինչու ես հրապարակել միայն Արարատ Միրզոյանի գործակալական գործը։ Ինչու։ Էս հարցը քեզ տվել են, քո ընկերները, քո թիմակիցները, էս հարցը քեզ տվել են, թե չէ։ Ինչու հրապարակեցիր, հրապարակում էիր, բոլորինը հրապարակեիր։ Դու ուզում ես ասել, որ Միքայել Մինասյան, որ Նիկոլը գործակալ չի եղել, որ Արայիկ Հարությունյանը գործակալ չի եղել, որ Պապիկյան Սուրիկը գործակալ չի եղել, չեն եղել, միայն Արարատ Միրզոյանն էր, ում ծեծել տվել, ծեծել տվեցին, այդ միամիտ ստացվեց, է, ծեծել տվեցին, ծեծելուց հետո, ծեծելուց 2 ամիս հետո հրապարակվեց նրա գործակալական թղթերը։ Նիկոլի թուղթը ինչ եղավ։ Աները չի տեսել Նիկոլի թուղթը։ Աներդ վարչապետ է եղել, գից ազգային անվտանգության ծառայության ղեկավար։ Նախագահ է եղել, գից ազգային անվտանգության ծառայության ղեկավար։ Նիկոլի գործակալական թեմաներից տեղյակ չի եղել աներդ։ Նիկոլը հավաքագրված չի եղել։ Ռեժիմի ենթակայության տակ չի գործել, հա։ Գալիս էր այստեղ, այստեղ էր գալիս։ Հետևը գցած ազգային անվտանգության ծառայության աշխատողներին, ես էլ մտածում էի, հսկում են, վախենում են երևի սրանից։ Հա, բանից պարզվեց, անվտանգությունն էին ապահովում ազգային անվտանգության ծառայության գործակալները։ Այդպես չի եղել, Նիկոլ։ Այդպես չի եղել։ Հայաստանին անհրաժեշտ է լյուստրացիա։ Հայաստանին անհրաժեշտ է բացահայտումներ, բացահայտում, քաղաքական այս հանցագործությունների բացահայտում։ Եվ Հայաստանին անհրաժեշտ է ապակենտրոնացում։ Այս երկու օրակարգերը, այս երկու հարցերը օրակարգային են եւ 1 տարի առաջ, եւ 5 տարի առաջ, եւ 2 տարի հետո, եւ 5 տարի հետո։ Եթե քաղաքականությամբ զբաղվող մարդիկ մարդու տղա են, այսքան ողբերգությունից հետո պիտի սկսեն խոսել այս թեմաների մասին։ Իսկ եթե քաղաքականությամբ զբաղվող մարդիկ ԱԱՑ գործակալները, ասենք, պրոստը գրդոնչիներ են, սրա նրա հաշվին փող են աշխատում, Թևանյան Անդրանիկ, Սերժի մասին ինչ էլ չես խոսում։ Եկեղեցին պաշտպանող Թևանյան Անդրանիկ Ծառուկյան Գագիկին հարցրել ես, այս եկեղեցու ավանդույթները ինչու ես խախտում։ Հարցրել ես։ Թե չի կարելի։ Քաղաքական նպատակահարմարությունից դուրս է դա։ Բա որ նպատակահարմարությունից դուրս է, դու կոնյունկտուրային եկեղեցի պաշտպանող ես։ 2 տարի պարլամենտում վեր ընկած ես եղել, դու 18 թվի կեղծ հեղափոխության մասին չես խոսել եւ խոսեցիր միայն նրանից հետո, եւ Նարեկ Մալյանը քեզ անվանեց դոլար Անդո։ Մի երկու շաբաթ խոսեցիր ու էլի լռվար կամ լռեցրեցին։ Հիմա էլ պատրաստվում եք նոր բաների, նոր ընտրությունների։ Եկեղեցին եք պաշտպանում։ Էլի եմ հարց տալիս, Ծառուկյան Գագիկին հարցրել ես, եկեղեցու ավանդույթները ոտնահարելով ինչ ես այդ ակտը իրականացնում, ինչ ես այդ արձանը կանգնեցնում։ Բա Նիկոլի դեմ ես պայքարում, Թևանյան Անդո, Ծառուկյան Գագիկին գոնե մի թթու խոսք ասել ես։ Վտանգավոր է։ Վտանգավոր է։ Դուք կարող եք մոլորեցնել մարդկանց 2 ամիս, մի տարի, 2 տարի, բայց չեք կարող դա իրականացնել հավերժ։ Դուք դա հավերժ չեք իրականացնելու։ Վերջը ժողովուրդը կամ կհայտնվի մի լիդեր, որը ժողովրդին կհանի ոտքի։ Ի հեճուկս ձեր մեդիաների, ի հեճուկս ձեր մեդիաների, ի հեճուկս ձեր այս սոցիալական ցանցերի, ի հեճուկս զինված այն հանցագործ տղամարդկանց, ովքեր ձեզ են ենթարկվում։ Կգա այդ օրը։ Իսկ եթե այդ օրը չեղավ, ձեզ դատաստանի եւ արդարադատության առաջ օտարն է կանգնեցնելու։ Օտարը։ Բայց ես հույս ունեմ, որ հայ ձեռքով ձեր հանցագործություններն իրականացված հայ ձեռքով են ընկնելու։ Դուք հանցագործներ հայ ձեռքով, հայ դատավորի վճռով եք վեր ընկնելու ինչ-որ տեղ։ Սերժ, դու ուրիշ բոզ չունեիր, թե Նիկոլը անգերազանցելի է։ Այդ ո՞նց ես պաշտպանում։ Այդ ո՞նց ես պաշտպանում դու Նիկոլին։ Հանցագործությունները չես տեսել, սահմանադրության խախտումները չես տեսել։ Շարունակեք, ոչինչ, շարունակեք։ Երանի այն օրը, երբ հայը կազատվի ձեզանից, ոչ մի սուլթան, ոչ մի ցար, ոչ մի շահ այսպես չէր խաբել, մոլորեցրել այս ժողովրդին, ինչպես արեցին հայ ջոջերը։ Երանի այն օրը, երբ հայը կազատվի հայից։